peu bas en ce moment. Hey, Ali, jetzt haben wir dann. Hey, come on.
Arman, mi şiş çıberes, mi kan şiş çıberes var. Ha, ha. Kenara haykının çive kalım ku errakusinem zangım. Mira errakusa yere. Esin nestel artık, şu merraf. Arman, an kahve araçini vırak gider. Kahve araçini vırak gider. Ne Ban mekin փոխանցի հեռախոսային կապ թող ստեղծի, հա։ Հա։ Ձեր հեռախոսը կկրկնեք։ Մեզ հետ։ Ban mekin փոխանցի թող հեռախոսային կապ ստեղծի մեր հետ։ Անդոյին ծոսա։ Ban mek բանի։ Անդոյին զանգի։ Ban mek-ը կապի մեջ։ Ban mek-ի հետ հեռախոսային կապ ստեղծեք։ Հա, լավ է, ինչ ասում ես։ Ոչ էջ։ Շո, շո։ Գործ է գործի։ Զա։ Հարագազին փոխանցի կայուն է մի կատ մանանակ տոպնության կարիք չունենք։ Հա։ Անդունեցի։ Հարսեն պտի էթան կենտոնի վրա։ Այն վերևը մարդ կա։ Որտե։ Այն որ վարմ են ձեր։ Հերը պավը մարդ կա, այսա մի հատ աղթում է էց է գալց։ Դու թե կայնի ավտոն հենց տեսար մի գալկեքը դու իրանց մոտ եք ավտոն։ Տեսար, չո իրանց դիմավորի վերևից ապերից։ Ահա, ահա, ու էդ հա։ I'm going to go to the house. Arman, Ուրեմն ենք ոմա ավելի ծանր ա տղա։ Հենց ենք ընդեղ։
Ah, ben sen de telefonu ne?